Լավ, մեզ ինչպիսի ղեկավար է պետք, որ Հայաստանը իրոք հզոր։ Մեզ պետք է այնպիսի ղեկավար, որը կարողանա համակարգային փոփոխություններ անի։ Համակարգային։ Եթե ժողովրդական բարք կա, պետության մեջ ժողովրդավարություն կա, ուրեմն պետք է ամբողջ երկիր եղնի համաժողովրդական։ Դե բնական է, բոլորս էլ գիտենք ինչ ղեկավար է պետք։ Ով որ իր երկրին, իր ժողովրդին լավ կնայ, այդքան բանը կարող եմ ասել։ Ոչ իր շահերի, իր գրպանի մասին մտածել, այլ զուտ ժողովրդի մեկի երկիր է, որպեսզի խաղաղ լինի, երկրի հարցերը լուծվի։ Խելացի շնորհքով մարդ է պետք մեր Հայաստանի համար։ Խելացի մարդ է պետք մեր երկրին, ոչ թե մենակ աթոռակռվանողներ։ Պետք է լինի հզոր, ուժեղ, կարողանա ժողովրդին ղեկավարել։ Ամեն որ ժողովուրդը իրան դեմ դուրս չգա, որ ժողովուրդը ինտերնետով այդպիսի անհարմար բառեր չգրի։ Մեզ գիտես ինչ, քիչ եմ ցավակից եղնի։ Զգաս որ շահելը հեչ բան չի երե, չտանին, բռնեն ծեզ էլ տան, լղջել տան, երեխեքն էլ բան եղնի։ Մեզի պետք է ուժեղ ղեկավար, որ ազգին հասկնա, էս ուլիցեն ելած։ Հասկացար։ Նորմալ մարդ, իր բոլոր հատկություններով։ Կամ բան, սենք ինչ է, սենք էս մի ներկա վիճակը, ինչ է պատկերացնես։ Սենք սիրուն չէ, չէ։ Այդպես ես ինձ պահեմ իմ ընտանիքիս մեջ, իմ երեխեքս ինձ չեն հարգի։ Ուր մնաց սենք պետության ղեկավարը։ Այդքան բան։ Ժողովրդի հոգսերով ու վերջ։ Մենք այնքան կորցրել ենք։ Հայ ա պետք է, հայ ազգային մտածելակերպով եւ սոված չի լինի, որտեղ նստի իրա համար այդ власть-ն ա մեկ էլ փողը աչքերը չի փակի։ Տենց հայ ա պետք։ Տղա հայ տղամարդ ա պետք։